քաղաքացիները Ինչ որ արտահայտություն են իրականացնել, այլևս չի լինի։ Անձնական վիրավորանքներ հասցնելու տեղ չի սա։ Չի լինելու, ժողովուրդ։ Միայն այն կողմին է, այլ այս կողմին եք ստացվում։ Ո՞վ ասում։ Հիմա ես գնացի, այս կողմը համապատասխան պարզաբանումներ իրականացրեցի։ Մյուս կողմում ես գնացա իրականացրել եմ, ոչ։ Կամ ով է ոստիկանից գնացել իրականացրել։ Հիմա ստե կենտրոնում կանգնած ենք, ժողովուրդ ջան։ Որ կողմից լինի, առանց մատնացույց անելու նույնիսկ արձագանք լինելու է, վստահեցնում եմ ձեզ։ Հիմա բանավոր զգուշացում։ Հիմա համապատասխան ճշգրտումներ, պարզաբանումներ իրականացած, փաստորեն անձնապես որևիցե մեկին ուղղված որևիցե վատ բառ չի ասվել, խոսույթի մեջ ինչ որ բառ են օգտագործել, որը պետք է չափավորվի, եւ դա պարզաբանվել է մյուս կողմից։ Խնդրում եմ, հանգիստ եղեք։ Գոռում է, դա խոսույթ չէ, այսինքն զրույց չի։ Այնտեղից դիտում եմ գոռում է, այս կողմից գոռում է։ Ինչ որ անձան շրջանակի վիրավորանք չի հասցնում, այլ խոսույթի մեջ բառ է օգտագործում, որը հաստատ չափավորվելու է այսուհետ։ Չեմ, ճիշտ ասած, չգիտեմ ում կողմից է, ես այս խմբի անդամների հետ խոսեցի, պարզաբանեցինք, հասկացան։ Հարգելի հետևորդներ, վանկարկումները շարունակվում են։ Հավաքվածների մի մասը վանկարկում է Վեհափառ Հայրապետի անվանումը, իսկ մյուս մասը պահանջում, որպեսզի նա հեռանա, սակայն Վեհափառ Հայրապետի աջակիցներն ավելի համառորեն են տրամադրված։